Ստորագրված ուժերի 2012 թվականի մարտական պատրաստության պլանի համաձայն հոկտեմբերի 1-ից ընթացող ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարությունների շրջանակում պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայության զորամասերի ներգրավմամբ հոկտեմբերի 15-ից 23-ը անցկացվեց հնգապուլ մարտավարական զորավարություն, որի եզրափակիչ մարտական հրաձգության փուլը խաղարկվեց բանակի Տիգրանակերտ զորավարժանում։ Պայմանական մարտադաշտում զորքերի գործողություններին հետևում էին հայկական երկու հանրապետությունների երագույն գլխավոր հրամանատարներ Բակո Սահակյանն ու Սերժ Սարգսյանը, պաշտպանության նախարարները, բարձրաստիճան զինվորականներ ու պաշտոնյաներ։ Համաբանակային նշանակության միջոցառումը նպատակ ուներ ստուգելու մասնակից զորամասերի մարտական բարձրաստիճանների բերման պլանների իրատեսությունը, կատարելագործել անձնակազմի մարտական ներդաշնակման մակարդակը, բարձրացնել հրամանատարների և շտաբների ղեկավարման ունակությունները, անձնակազմի մոտ ձևավորել և զարգացնել բարձր մարտական ու բարոյական հատկանիշներ։ Մարտավարական զորավարժությունը թեմատիկ և բովանդակային առումով ուներ հետևյալ ուղղվածությունը. զորամասերի բերումը լրիվ աստիճանի մարտական պատրաստականության վիճակի, պաշտպանության նախապատրաստումը, պաշտոնական մարտի վարումը, բանակային գլխավոր հակահարվածի նախապատրաստումն ու իրականացումը, հակառակորդի հետապնդումը և բարենպաստ բնագծի գրավումը։ Մարտավարական զորավարժությունն աննախադեպ էր, ինչպես ներգրաված ուժերի և միջոցների քանակով, պայմանական մարտադաշտի խորությամբ և լայնությամբ, այնպես էլ առաջադրված խնդիրների բարդությամբ և տարբեր զորամասերի ու զորատեսակների փոխգործակցության լայն շրջանակներով։ Պայմանական մարտական գործողությունների մեկնարկին, նայելով մարտադաշտին, դժվար էր պատկերացնել, որ այնտեղ կողարկվել և համապատասխան հրամանի են սպասում շուրջ մեկ տասնյակից ավելի բրիգադու զորամաս, ինչը հնարավորություն էր տալիս վերջիններիս հակառակորդի նկատմամբ կիրառել հանկարծակիության գործոնը և ապահովել մխրճված հակառակորդի կրակային խոզման բարձր արդյունավետություն։ Զորավարժության ակտիվ փուլը սկսվում է հետախուզական տվյալների փոխանցումից, որոնց հիման վրա նշված թիրախների վրա տեղում է հրետանային տարափ, ապակողնորոշելով հակառակորդին և պատճառելով վերջինիս նյութական մարդկային կորուստներ։ Նշենք, որ հակառակորդի մասին անհրաժեշտ տեղեկություններ հայթայթելու նպատակով այստեղ առաջին անգամ գործնականում կիրառվեցին նաև հայրենական արտադրության անօթաչու թրջով սարքերի հնարավորությունները, որոնք զգալիորեն նպաստեցին յուրային զորքերի գործողություններին։ Պայմանական հակառակորդը իր ուժերի դասավորությունն ու մարտակարգը վերականգնելու նպատակով կիրառում է նաև օթուժ, որոնք սակայն ժամանակին հայտնաբերվում և խոցվում են պաշտպանության բանակի հակաօթայինների կողմից։ Թշնամական օթուժը, որպես թիրախ է ընտրում ոչ միայն մեր պաշտպանվող ու գրոհող զորավարժաններին, այլև հրետանու մարտական հաշվարկներին, որոնք սակայն ժամանակին հայտնվում են թաքստոցներում և իրականացնում այն բոլոր նորմացույցերը, որոնք նախատեսված են նման դեպքերում։ Կրակե պարկում հայտնված հակառակորդին մարտադաշտի երկու թևերից, իսկապա նաև կենտրոնից ջախջախիչ հարված են հասցնում զրահատանկային ուժերը, ինչից հետո հակագրոհի միանում են հետևակին մարտական մեքենաներում դեսանտավորված հետևակայինները, որոնք կրակը վարում են մարտական մեքենաների կողային հրակնատներից։ Պաշտպանության բանակի արդեն հարձակվող զորամասերին ցուցաբերվում է հրետանային հզոր աջակցություն։ Վերջիններս աչքի ընկան մարտավարական ու մասնագիտական բարձր պատրաստականությամբ, ինչպես պաշտպանողական, այնպես էլ հարձակողական գործողությունների ողջ ընթացքում, նպաստելով մարտական խնդիրների իրականացմանը։ Զորավարժության ավարտին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը մարտական դրոշներ հանձնեց գնդապետ Ժիրայ Պողոսյանի հրամանատարությամբ գործող տանկային և գնդապետ Հրայ Թևոսյանի հրամանատարությամբ գործող մոտորաձգային բրիգադներին, ինչից հետո Հանրապետության զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը, դիմելով զորավարժությունների մասնակից անձնակազմին, շնորհակալություն հայտնեց արդյունավետ գործողությունների և մարտական բարձր վարպետության համար, նշելով, որ դա լրացուցիչ վստահություն կհաղորդի դիվանագիտական ճակատում հայության ազգային շահերը պաշտպանելու գործում։ Արգևատրեցին զորավարժության ընթացքում աչքի ընկած մի շարք սպաների և ենթասպաների, պայմանագրային ու ժամկետային զինծառայողների, ինչից հետո ցուցադրական պարապմունքներով հանդես եկան բանակի հատուկ նշանակության զորամասերից մեկի զինծառայողները։ Վերջում վաստակած հպարտությամբ ու ոգևորությամբ զորավարժությանը մասնակից անձնակազմը հանդիսավոր երթով փաստեց, որ այն ամենը, ինչ իրենք ցուցադրեցին պայմանական մարտադաշտում, առավել բարձր պատրաստակամությամբ իրականացնեն նաև իրական պատերազմի վերսկսման դեպքում, հակառակորդին հերթական զինադադարը պարտադրելով արդեն վերջինիս պաշտպանության խորքում։